Հանրային հեռուստաընկերություն, Իրինա Մկրտչյան։ Պարոն փոխնախագահին եմ ուղղում հարցս։ Պարոն փոխնախագահ, թեպետ դուք ձեր ելույթում անդրադարձ կատարեցիք TRIPP նախագծին, բայց կուզեի մի քիչ մանրամասնեինք։ Ինչպես կգնահատեիք ընթացքն այս պահին, ինչքան ներդրում է ակնկալում կամ նախատեսում կատարել Միացյալ Նահանգներն այս նախագծում և տնտեսական ինչ օգուտներ է ակնկալում նախագծից։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ներդրումների քանակին, մենք շատ գործընկերների հետ խոսացինք և այս տարածաշրջանում և աշխարհում սա բավականին բարգավաճ միջավայր է։ Մենք այսօր շատ խոսեցինք, թե ոնց կարող ենք արագացնել գործերի ընթացքը։ Պարոն վարչապետը նույնպես շահագրգռված է, որ արագ, հնարավորին չափ արագ շարժվենք, քանի որ տնտեսական բարգավաճումը լավ է և խաղաղության համար և բարգավաճման։ Իհարկե, Միացյալ Նահանգները կառուցողական և դրական դեր են խաղալու, բայց իմ կարծիքով փողը չի խնդիրը։ Շատ հետաքրքրվածություն կա, շահագրգռվածություն կա աշխարհով մեկ, մարդիկ համոզված են, որ կարող են Հայաստանում ներդրելով բավականին շահույթ ստանալ։ Այստեղ հիմնական հարցը, թե ինչպես ենք խաղաղությունը, խաղաղության հաստատումը հետագա հաջորդ փուլ հասցնեն, որ գանք մի իրավիճակի, որ արդեն պարոն վարչապետը կարողանա ապագայի վրա կենտրոնանալ։ Գիտենք, այստեղ ընտրություններն են օրակարգում շուտով։ Սա մի անձնավորություն է, որ ի վիճակի է երկարատև համագործակցություն կառուցել։ Բնական է, մի օրում, մի գիշերվա ընթացքում սա չի լինելու, բայց կարող ենք օգոստոսի 8-ից մինչև օրս շատ մեծ առաջընթաց արդեն արձանագրել։